Պարոն Բոյաջյան, վերջերս դուք ուսումնասիրել եք Շիրակի մարզում բնակչության աղքատության մակարդակը, ինչ կասեք այս մասին։ Ինչ ցուցանիշներ եք առանձնացրել։ Մի քիչ պատմական ակնարկ անեմ, խորհրդային տարիներին, հատկապես Շիրակի մարզում, մասնավորապես Լենինագանում, ներկայիս Գյումրի քաղաքում, աղքատությունը բնակչության մոտ եղել է ամոթալի երևույթ, այսինքն աղքատներ չեն եղել։ Անկախացումից հետո աղետալի կարելի է մի քանի փուլերի բաժանել։ Առաջի հարվածը դա աղետալի երկրաշարժն էր 88 թվականի, երբ որ հսկայական վնաս կրեց մեր մարզը, թե մարդկային, թե նյութական առումով։ Երկրորդը ԽՍՀՄ-ի լուծարումներ, փլուզումներ 90-ական թվականների հետ կապված, երբ որ տնտեսական կապերը խզվեցին Միութենական հանրապետությունների միջև։ Մյուս գործոնը դա հասարակարգի փոփոխություններ, երբ որ սոցիալիստական հասարակարգից անցում կատարեցին կապիտալիստական հասարակարգի, տեղի ունեցավ ինստիտուցիոնալ գործազրկություն, երբ արդյունաբերական ձեռնարկություններով փակվեցին, սեփականաշնորհման նաև գործընթացով պայմանավորված, եւ սրընթաց բնակչության կյանքի որակը անկում ապրեց։ 90-ական թվականները էներգետիկ ճգնաժամը, պատերազմական գործողությունները էապես ազդեցին բնակչության աղքատության մակարդակի վրա, ինչն բերեց հանգեցրեց աշխատուժի ավելցուկի եւ բնակչության զանգվածային արտագաղթի, աղքատության մակարդակի շեշտակի բարձրացման։ Այդ ժամանակ գրեթե մարզի բնակչության 70%-ը աղքատ էր։ Այնուհետև հաջորդ փուլը կարելի ասել աղքատության մասնակի նվազման փուլն էր, դա 98-ից արդեն մինչև 2008 թվականներին ընկած ժամանակահատվածներ, երբ որ տնտեսությունը մի քիչ աշխուժացավ, բնակարանաշինություն, արդյունաբերական ձեռնարկությունների որոշ վերաշահագործում եւ այլն։ 2008 թվականի համաշխարհային տնտեսական ճգնաժամը, երբ որ մեր հանրապետությունում տեղի ունեցավ տնտեսության 14%-ի անկում, որ նկատվեց աղքատության որևէ մակարդակի աճ։ Եվ 2015 թվականից հետո նորից այդ անկումը տեղի ունեցավ աղքատության մակարդակի, այստեղ հետաքրքիր գիտեք որն է, որ կա աղքատության սրության մակարդակ եւ խորության մակարդակ։ Հասարակությունը ընդհանրապես բաժանում է շատ աղքատ կամ չկավորների, աղքատ բնակչության եւ ոչ աղքատ։ Հետո վերցնենք այդ վերջի 30 տարվա դինամիկայով նայենք, տեսնենք, որ ոչ աղքատ բնակչության տեսակարար կշռի աճ է գրանցվել։ Աղքատության մակարդակը գրեթե նույնն է մնացել, 40%-ից մի քիչ ավել է։ Չնայած Հայաստանի Հանրապետության ամենաաղքատ մարզն է մեր մարզը, իսկ շատ աղքատների թվի շեշտակի անկում է գրանցվել։ Հիմա մեզ խնդիր էր պարզել դա ինչով է պայմանավորված, պետական քաղաքականության արդյունքում է այդ աղքատությունը անկում ապրել, թե ինչ-որ արտաքին ազդակների եւ գործոնների, եւ վերլուծությունը պարզեցինք, որ դա այդքան պետական քաղաքականությունով պայմանավորված չի եղել, որովհետեւ այդ ավելցուկ աշխատուժը, որոնք գործազուրկ են եղել, աստիճանաբար արտագաղթել են սկզբնական շրջանում սեզոնային արտագնաաշխատանքի, հետո մշտական արդեն այնտեղ բնակարան են ձեռք բերել, իրենց ընտանիքին են կանչել, բարեկամներին, հարազատներին, եւ բնականաբար այդ աշխատուժի ավելցուկը, որը արտագաղթել է, դա ինքստիկյան բերել է աղքատության մակարդակի նվազման։ Այսինքն այստեղ պետական քաղաքականությունը որևէ ազդեցություն չի ունեցել աղքատության մակարդակի նվազման կամ հաղթահարման վրա։ Իսկ հարուստներ փաստորեն չկան։ Ըստ ձեր թվարկածի։ Պետական վիճակագրական ծառայության դասակարգումով այդտեղ տողը գնում է ոչ աղքատ բնակչություն, բայց ասենք հարուստները սովորաբար բոլոր տիպի հասարակություններում հարուստները 1-ից 5% են կազմում հասարակության, որոնց ձեռքին բաշխված է ազգային հարստության ունեցվածքի 90%-ից ավելի։ Այդ առումով Հայաստանում Հանրապետության առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մեր ազգային հարստության
90%-ից ավելի կենտրոնացված է Երևանում, իսկ բնակչության մոտավորապես 35-40%-ն է կենտրոնացված Երևանում, այսինքն անհամաչափ զարգացում է տեղի ունենում տարածքի, դրա վառ վկայությունն է, եթե այսօր գնանք Աշոտսկի եւ Ամասիայի գյուղական բնակավայրերում, այնտեղ համատարած դադարում է տեղի ունենում։ Այդ առումով արտագաղթ կա նաեւ քաղաքային բնակավայրից փոքր քաղաքային, որտեղ զբաղվածության խնդիրն է հիմնականում պատճառը, բացի զբաղվածությունից Հայաստանի արտագաղթը կարևոր չի, որ աշխատանք չունենալով պայմանավորված լինի, այլ պայմանավորված է ցածր եկամտաբերությամբ, աշխատավարձը ցածր է։ Մենք տեսնում ենք, որ այսօր Գյումրիից հազարավոր, տասնյակ հազարավոր աշխատունակ տարիքի տղամարդիկ մեկնում են Երևան սեզոնային արտաքին աշխատանքի, այնտեղ շինարարության վրա են աշխատում, էլի, շինարարությունը մենակ։ Իսկ Աշոտսկից, որ ասում եք դադարվում են գյուղերը, հիմնականում ուր են գնում։ Ռուսաստանի Դաշնությունն է։ Օրինակ Աշոտսկի, որ ասում են, այսպես կոչված Ձորի գյուղերի բնակիչների մեծ մասը տեղափոխվել են Գյումրի, Երևան եւ այլ քաղաքներ, եւ այնտեղ հիմա կարող է ասել, որ ամառանոցներ են դարել, ամառան շրջանում անասունները տանում են այնտեղ արածեցնում են։ Ձմռանը գրեթե այնտեղ մարդ չի ապրում։ Օրինակ Բաշկյուղում տղամարդիկ գրեթե չեն մնացել, շատ քիչ են, բանը սեզոնային արտաքին աշխատանքի են մեկնում, այդ առումով վիճակը աղետալի է։ Գյումրին կարելի է դասել մահացող քաղաքների շարքին, երբ որ արկա բնակչության թվի 22%-ից ավելի 60 եւ տարիքի բնակչությունն է, դա արդեն ցույց է տալիս այդ քաղաքի պատկերը։ Տեղեր կա, որ մահացածությունը գերազանցում է ծնվածների թվին։ Եվ ես մեկ-մեկ զարմանում եմ, որ գյուղում 3 երեխա չկա, բայց ոնց որ այնտեղ բանկապարտեզ են կառուցում, այստեղ էլ ֆինանսական ռեսուրսներին ոնց որ փոշիացում են գնում, էլի։ Եղել է գյուղեր գնացել եմ, հարցրել եմ գյուղացիներին, ասենք Ամասիայի շրջանի, թե ձեր առաջնային խնդիրներից մեկը որոնք են, կանայք ասել են, որ մանկապարտեզ լինի, ասել եմ, քանի հատ երեխա կա, ասել են 7-8 երեխա, 7-8 երեխայի համար է կան, հսկայական, տեսեք, խորհրդային տարիներին կային կոլտնտեսություններ, որոնք այդ խնդիրները պետության մենաշնորհներ եւ լավ թե վատ պետությունը այդ խնդրին ուշադրություն էր դարձնում։ Շատերը մտածում են, թե միավորված համայնքները հայտնագործություն էր, բայց իրականում խորհրդային տարիներին են եղել բաներ, միավորված համայնքներ, ասենք մեկ կոլտնտեսության մեջ կարող է 2-3 գյուղական բնակավայր միավորված լինեն եւ այդ կոլտնտեսության կենտրոնում մեկ դպրոց կառուցվել, այնտեղից է տրանսպորտով բերեին, տեղափոխեն, էլի ինչ-որ խնդիրներ, ագումբ գրադարանների խնդիրներ են լուծում, կենցաղի տան խնդիրներ են լուծում, գրադարանների խնդիրներ են լուծում, այսինքն կենցաղային սպասարկման, բաղնիք կար, ինչ-որ կառույցներ կան, գյուղական բնակավայրում կառուցում են փոքր արտադրամասեր, օրինակ Լենինականի գորգի գործարանը տասնյակ մասնաճյուղեր է ունեցել Ամասիայի եւ Գուղասյանի գյուղական բնակավայրում, որտեղ բնակիչները գորգագործությամբ են զբաղվել։ Քաղաքը նաեւ ծառայություն է մատուցել գյուղական բնակավայրին, այդ առումով զբաղվածությունը ապահովելու համար։ Այսինքն, եթե այսօր էլ գյուղերում զարգացնենք, մենակ գյուղատնտեսական աշխատանքները չլինի, այլ ՓՄԶ-ների նման բան լինի, տեղական արտադրական ձեռնարկություններ, կարող է դա բերել մեղմել։ Երկրորդ կարևորը դա անպայման բարեկարգ ճանապարհների առկայությունն է։ Գյուղացին այսօր չի, եթե առաջ 90-ական թվականներին իրանք օգնության, պարտանյութի եւ այլի կարիք էին զգում, այսօր իրան ավելի շատ հետաքրքրում է բարեկարգ ճանապարհների առկայությունը, լուսավորվածությունը գյուղական բնակավայրերի, այսինքն լենտակառուցվածքների խնդիրն է, որ իր արտադրած ապրանքը ինքը հասցնի սպառողին, այսօր ինքը գյուղացին արտադրելու խնդիր չունի, գյուղացին ունի իր արտադրած ապրանքը սպառելու խնդիրը, իսկ այդ առումով գյուղմթերքը գյուղացին որ վաճառում են շատ էժան է,
այստեղ շահում են հիմնական միջնորդ եւ արտադրող ձեռնարկությունները, այսինքն այստեղ էլ խնդիր կա, որը պետությունը պետք է այդ հարցերը կարգավորի։ Դա նույնպես աղքատության հաղթահարման կարևոր ուղիներից մեկն է։ Ի տարբերություն գյուղական բնակավայրերի, աղքատության մակարդակը շատ ավելի բարձր է քաղաքներում, հատկապես Գյումրի քաղաքում։ Գյումրիում, որ ասացիք, մահացողներն ավելի շատ են, հա, քան ծնվողները։ 2020 թվականից հետո վիճակագրական տվյալները մի անցած տարվանը չեմ կարող ասել 2024 թվականը, բայց COVID-ով պայմանավորված նաև 21-22 թվականներին մահացածների թիվը գերազանցել է ծնվածների թվին։ Եվ այդ միտումը շարունակվելու է, որովհետև ծնվածների թիվը աշխատանքային տարիքից դուրս եկածների թվին զիջում է։ Այսինքն տարեցների թիվը ավելի շատ է, քան ծնվածների թիվը, ասենք մինչև 15 տարեկանների թիվը կազմում է քաղաքի բնակչության 16-17%-ը։ Այն դեպքում, երբ որ ասացի 60 եւ բարձր տարիքի բնակչության տեսակարգը 22% է, նշանակում է մահացածները համնականում այդ տարիքի մարդիկ են, բնակիչներն են, ավելի շատ կլինեն, քան ծնված երեխաները։ Ինչ կարող են անել, որ նման պատկեր չլինի, Գյումրին չդառնա օրինակ մահացող քաղաք։ Առաջի հերթին այստեղ կա երկու կողմ՝ արտաքին եւ ներքին։ Արտաքինը դա աշխարհաքաղաքական կայունությունն է։ Երկրորդ կողմը դա ներքին քաղաքական կայունությունն է։ Օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պայմաններ։ Այստեղ պետք է նաև հաշվի առնեն աշխատանքի արտադրողականության բարձրացումը, այսինքն պետք է աշխատավարձի աճ տեղի ունենա, բայց այդ աշխատավարձի աճը պետք է ուղեկցվի աշխատանքի արտադրողականության բարձրացմամբ։ Եկամտի հարուստների եւ աղքատների միջեւ պետք է կրճատվի, այսինքն պետք է հարուստները ավելի շատ ունեն պետական բյուջե, քան աղքատները եւ միջին խավը։ Մի խոսքով սոցիալ-տնտեսական հիմք պետք է ունենա, երկրորդը պետք է արտար հասարակություն ստեղծվի, այսինքն մեր հասարակության մի զգալի մասը անօրեն են, այսինքն օրենք չսիրող, իրանք միշտ ուզում են, որ բոլորը օրենքը պահպանեն, բայց իրանց երբ որ գործը գալիս հասնում է իրանք դրա հետ կապ չունեն։ Այսինքն այս մտածողությունն է պետք է փոխվի, որ բոլորս էլ պետք է օրինապաշտ լինենք, այնպես չլինի, որ երբ մեզ պետք եղավ, օրենք ենք առաջ քաշում, երբ մեզ պետք չեղավ, օրենքը երրորդական, չորրորդական տեղ է։ Այսինքն երբ որ դու դառնում ես օրենքի երկիր, սոցիալական արտադրության երկիր, ազգային հարստությունը համեմատաբար համաչափ է աշխուհում, այդ դեպքում աղքատության մակարդակն է նվազում, երկրի տնտեսության զարգացման համար բազա է ստեղծվում շեշտակի աճի հետ կապված։ Եթե մի կողմից դու խոշոր ներդրողին հալածում ես, մյուս կողմից էլ ասում ես բերեք ներդրում արեք Հայաստան, այդ չի լինի։ Պետք է համաչափ արտար մոտեցում ունենաս այդ հարցում։ Դա ասենք արդեն պետության կառավարման խնդիրն է, դա գալիս է նաև մեր հասարակությունից, որը մենք միշտ ծայրահեղությունից ծայրահեղություն ենք գտնում, էլի, ասենք մի մասը հասարակության մտածում է, որ պետք է բոլորը կործանեն իր խնդիրը լուծելու, չէ՞։ Հիմա ասենք հատկապես շատ անընդունելի է, երբ որ հարցի հետ այդքան կապված չէ, բայց մտածողության հետ է կապված։ Երբ որ փոխանակ դու քո երկիրը պաշտպանես, մեղքը գցում ես հարևան պետության վրա, մեր դաշնակից այսպես ասած, ասում է ժողովուրդն է ասում, չէ, Ռուսաստանը մեզ խաբեց, ինչի չեկավ պաշտպանեց, բայց ինչի պետք է գար պաշտպանել, եթե դու քո երկիրը չես պաշտպանում, չես կռվում քո երկրի համար, դու ինչ իրավունք ունես ուրիշից պահանջելու, չէ։ Հիմա ինչ որ տեղի ունենում, մենք անմեղ ենք, ուրիշներն են մեղանում։ Այդ մտածելակերպը պետք է փոխվի, ամեն մարդ պետք է իր սխալները ուղղի, ոչ թե պահանջի, որ ուրիշը իր սխալը ուղղի։ Այդպես չի լինի։